Անհապաղ դուրս գալ հապկից, ԵԱՏՄ-ից, լուծել Ռուսաստանի հետ բոլոր ռազմական պայմանագրերը։ Հասարակական և քաղաքական մի շարք ուժերի ներկայացուցիչների հայտարարությունն է Հայաստանի անկախության պաշտպանության անհրաժեշտության մասին։ Հայտարարությունն ընդունվեց անկախության ֆորումում, որը մի սեղանի շուրջ էր հավաքել տարբեր քաղաքական ուժերի և քաղաքասարակության ներկայացուցիչների։ Ֆորումը կազմակերպել էր Արևելյան գործընկերության քաղաքացիական հասարակության ֆորումի Հայաստանի ազգային պլատֆորմը։ Այս օրերին Ռուսաստանի իշխանությունների որդեգրած հակահայ կեցվածքն ու քաղաքականությունը, որի զոհը օրերս դարձավ Արցախի հայ ժողովուրդը, ոչ միայն դատապարտելի է, այլև խորացնելու է առանց այն էլ վերջին տարիներին Հայաստանի և Ռուսաստանի միջև խորացող անջրպետը, դարձնելով այն գրեթե անհաղթահարելի, ինչը հրատապ կարգով պահանջում է Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև գործող բոլոր իրավապայմանագրային բազայի արմատական վերանայումը։ Անկախության ֆորումի քննարկման մասնակից Հանրապետություն կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն էլ կարավորեց հոկտեմբերի 5-ին Գրանադայում նախատեսված հնգակողմ հանդիպումը։ Ըստ նրա, այնտեղ պետք է ստորագրվի մի փաստաթուղթ, որը կարող է դառնալ խաղաղության փաստաթղթի ճանապարհային քարտեզը։ Փաստաթղթի առաջի կետը լինելու է փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչումը 1991 թվականի Աստանայի համաձայնագրով, ինչին ժամանակին այո է ասել թե Հայաստանի Հանրապետության վարչապետը, թե Ադրբեջանի նախագահը։ Երկրորդ կետը պիտի լինի սահմանազատման գործընթացը 1975 թվականի քարտեզներով և միջազգային վերահսկողությամբ, որին էլի թե Հայաստանի Հանրապետության վարչապետը, թե Ադրբեջանի նախագահը տարբեր ամբիոններում այո են ասել տարբեր ներկայացուցիչների ներկայությամբ, և երրորդ կետը պիտի լինի ճանապարհների ապաշրջափակում բոլոր ուղղություններով, միջազգային օրենքներով և կարգով։ Սարգսյանի կարծիքով այդ փաստաթղթին դեմ է Թուրքիան, Ադրբեջանը և Ռուսաստանը։ Ադրբեջանի նախագահը պատրվակներ է ման գալիս, որպեսզի չգնա գրանադա, և ես կարծում եմ, այս ձերբակալությունները նաև այդ ենթատեքստի վրա են, և սրան դեմ է Ռուսաստանը, որը փորձում է հրարել բոլոր ուղղություններով, որ Հայաստանի իշխանությունները չպետք է գնան Գրենադա, քանի որ Լեռնային Ղարաբաղում նման բան է եղել, ու եթե այդ չեն դատապարտում ու գնում են, ուրեմն իրենք դավաճան են։ Հայաստանի անկախության դեմ ընդհանում է հիբրիդային պատերազմ։ Ֆորումի ժամանակ հայտարարեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության փոխնախագահ Վահագն Ալեքսանյանը։ Հայաստանի անկախության ճշնամիները, որպես այդ պատերազմի վերջնանպատակ, դրել են Հայաստանի որպես անկախ պետություն լուծարումը և ծայրագավառացումը։ Այս նպատակին հասնելու համար նրանք խտրականություն չեն դնում միջոցների մեջ, օգտագործելով տարօրինակ, յուրօրինակ ու տարատեսակ ինֆոտերորիստների, գործակալական ցանցեր, կազմակերպում են ինֆոտերորիստական ակտեր, բռնի ցույցեր ու ակցիաներ։ Բայց նաև այստեղից ու իլուր աշխարհի ուզում եմ հայտարարել, որ այդ ուժերը չեն հաջողվելու Հայաստանում հպատակային ծայրագավառականությունը պարտվելու է անկախությանը ու պարտվելու է Հայաստանի անկախ հանրապետության քաղաքացու։ Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանն էլ ուշադրությունը հրավիրեց բոլոր այն քաղաքական ուժերի վրա, որոնք ֆորումին չեն մասնակցում։ Նշեց, Հայաստանի ինքնիշխանության հարցում համախոհություն է անհրաժեշտ։ Եթե չկա, եկեք հասկանանք այդ ովքեր են այդ քաղաքական ուժերը և ինչով են զբաղված և ինչի մասին է իրենց գործունեությունը։ Արցախը հանձնելուց հետո կամ Արցախի հանձնվելուց հետո հաջորդը Հայաստանի հանձնվելն է և կարևոր չէ թե ում և մեր դիմադրողունակությունից է կախված ինչ հեռանկար է սպասվում Հայաստանին։ Հերսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի կարծիքով էլ անկախության հռչակումից հետո անկախությունը պահելու խնդիր ունենք։ Հայաստանը պետք է ձերբազատվի բոլոր այն գործակալներից, որոնցում ուղղակի մասնակցություն ունի Պուտինյան ռեժիմը։ Եթե մենք ուզում ենք որևէ շանս ունենանք անկախությունը պահպանել, որովհետև այդ վերազգային կոռուպցիոն մեխանիզմները դրանք գաղութատիրության, գաղութային կարծության ամրապնդման մեխանիզմներ են։
Քաղաքագետ Սյոպա Սաֆարյանի խոսքով Հայաստանին լայնածավալ պատերազմում ներգրավվելու 3 փորձ է եղել։ Առաջինը 2021 թվականի մայիսին ադրբեջանական ուժերի դիրքավորումն էր, երկրորդը 2022 թվականի սեպտեմբերի 13-ի ագրեսիան։ Երրորդ փորձը եղավ սեպտեմբերի 19-ին այս այն հաշվարկով, որ Հայաստանը ի խախտումը նոյեմբերի 9-ի երկրորդ հայտարարության զորքը մտցնի այնտեղ, որտեղից նա հանել է նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Հաշվարկը դա է եղել։ Հայաստանը այս հարձակման ժամանակ ներխուժում է ուրեմն Արցախ, Հայաստանը դառնում է նոյեմբերի 9-ի հայտարարության խախտողը, Հայաստանը ներքաշվում է պատերազմի մեջ, պատերազմը տեղափոխվում է Հայաստանի տարածք, ոչ մի միջազգային խաղացող բնականաբար Նու կարող է խղճալ Հայաստանին, բայց պաշտպանել չի կարող, որովհետև Հայաստանը ինքը սանձազերծողն է։ Ըստ նրա գաղտնիք չէ, որ Հռոմի կանոնադրության դրույթները կարող են տարածվել ոչ միայն Հայաստանի տարածքում տեղի ունեցող հանցագործությունների, այլև Լեռնային Ղարաբաղում մետնիկ զտումների, պատերազմի հանցագործությունների դեպքում։ Այս համատեքստում իրավաբան Լուսինե Հակոբյանն էլ կոչ արեց արագացնել Հռոմի ստատուտը վավերացնելու գործընթացը։ Սա Պուտինի մասին փաստաթուղթ չի, սա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պաշտպանության մասին փաստաթուղթ է եւ փաստաթուղթ է, որը մեզ թույլ կտա որպես ցեղասպանություն տեսած ժողովուրդ միանալու միջազգայինորեն ծանր հանցագործությունների կանխարգելմանը եւ պատժմանը ուղված միջազգային ջանքերին։ Արգելել հայկական մուլտիպլեքսում ռուսաստանյան պետական եւ պետության հետ աֆիլացված հեռուստաալիքների հերարցակումը, կնքել ԵՄԱ անդամ պետությունների հետ երկողմ ռազմավարական գործընկերության համաձայնագիր։ Քննարկման վերջում ընդունված հայտարարության կետերն են։ Տաթև Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։